Այս պահին այն ինչ ունենք ըստեղության հրապարակային տեղեկատվությունն է, այսինքն հրապարակային այն ինչ գիտենք, դա գիտենք, մենք մի քանի հարց ունենք, որը որ կարծում եմ հրապարակային պատասխանները չեն տրվել, այսինքն մենք արձագանքել ենք, խոսքը գնում է հայկական օրակարգի մասին, թե մեր օրակարգը ինչ եղավ այդ քննարկումների ժամանակ, այսինքն 6 տարերի մեկնաբանությունները, որտեղ դրա մասին տեղեկություն չեղավ, դա ենք ուզում հասկանալ, մնացած մասով բնականաբար դրական արձագանքներ կան եւ մենք նույնպես կարծում ենք դրական է այն, որ բանակցությունները կշարունակվեն, նաեւ չեմ բացառում, որ կփորձենք նաեւ գաղտնիության ռեժիմով տեղեկատվություն ստանալ, որովհետև ես կարծում եմ, որ գոնե խորհրդանում գտնվող քաղաքական ուժերը պետք է տեղյակ լինեն ընթացող պրոցեսներից Նոր Հայաստանում։ Շնորհակալություն։ Պան Մարուկյան, քանի որ ինչպես նշեցիք, դեռևս չի պարզաբանվել ի վերջո այդ հստակեցումներն եղել են, թե ոչ, դուք հնարավոր համարում եք, որ ի վերջո կողմերը գան եզրահանգման, որ պետք է մի նոր փաստաթուղթ քննարկվի, ի վերջո հաշվի առնելով, որ տարիներ շարունակ այդ 3 սկզբունքները եւ 6 տարերը քննարկվել են, բայց որևէ եզրահանգման արդյունքի չեն բերել, դուք ձեր մտածումը ինչպիսին է, ճիշտ է, որպեսզի լինի նոր փաստաթուղթ, նոր սկզբունքներ, նոր տարեր։ Ես տեղեկություն չունեմ, որ հիմա 5 փաստաթղթի վրա են բանակցում, որ ասեմ պետք է նոր փաստաթուղթ, ես գիտեմ, որ չկա փաստաթուղթ, այսինքն կա նախապատմություն բանակցությունների, բայց ես տեղեկություն չունեմ, օրինակ հին վերջին պատրաստված փաստաթուղթը հիմա հրամցվում է կողմերին դա բանակցելու, թե ոչ։ Այն, որ կարելի է գնալ եւ նոր սկզբունքների եւ նոր տարերի ձևակերպման կամ նոր մեկնաբանությունների արձանագրման, միանշանակ կարելի է եւ արժե այդպես անել, եւ ես կարծում եմ այդ ճանապարհով էլ մեր կողմը գնում է, բայց մի բան պետք չէ մոռանալ, որ այդ սկզբունքները հիմնված են Հելսինկյան եզրափակիչ ակտի վրա, այսինքն ակտը չի փոխվում, միջազգային իրավունքը չի փոխվում, եւ ես առումով մեկնաբանությունների հարց է, եւ ինչպես որ դուք տեսնում եք, աշխարհը զարգանում է եւ տարբեր սկզբունքներ, տարբեր ձևերով, տարբեր ժամանակաշրջաններում մեկնաբանվում են։ Բնականաբար ուժի համատեքստում, ով ուժեղ է, այդպես մեկնաբանում է իրանի շահ եւ իր խնդիրներն այդ ձևով լուծում է։ Հիմա կարծում եմ, մենք որևէ բան չենք կարող ասել, որովհետեւ տեղեկություն չունենք, բայց պետք է, այո, պետք է որպես նոր իշխանություն մեր իշխանությունները փորձեն նոր մոտեցումներ բերել եւ փորձում են, եւ բնականաբար դա հեշտ չի լինելու, եւ դրա համար էլ բանակցություններ կան եւ բանակցություններ ընդանում են։ Հիմա նոր մոտեցումներից մեկ այն էր, որ սկզբունքներն ու տարերը մեկնաբանվեն միջազգային հանրության կողմից, այսինքն որ կոմերը իրենց շահերից բխող մեկնաբանություններ չանեն, վարչապետի հայտարարությունը Արցախում, խոսքը դրա մասին է գնում, ավելի այսպես կոչված ավելի սկզբունքային ձևով պնդումը Արցախի բանակցությունների սեղան վերադարձը եւ ելի այլ հարցեր, որոնք որ միգուցե հրապարակային դեռ մենք չգիտենք, այսինքն պրոցեսը ըստ էության նորացվում է եւ չի կարող չնորացվել, որովհետեւ ընդհանրապես նոր մոտեցումներ են բերվելու եւ նոր մոտեցումներ են վերվում Հայաստանում, եւ ես առումով չի կարող դերազդեցություն ունենալ բանակցությունների վրա։